պատմության չի դրամադրում, որպես իրենք կծանոթանան պայմանագրին, ինչով եք պայմանավորվում ընդհանրապես, ինչու է հանրությունից թաքցվում դա։ Հանրությունից չի թաքցվում, երեկ էլ բավականին պարզաբանումներ են հնչել եւ այս գործընթացը կարծում եմ թափանցիկ է, մենք մշտապես տեղեկացնում են գործընթացների մասին, մշտապես բոլոր հանդիպումների վերաբերյալ դրվում են համապատասխան մամուլի հաղորդագրություններ բովանդակության մասին, այս փաստաթղթի մշտապես տեղեկացվում է թե վարչապետի կողմից, թե արտաքին գործերի նախարարի, թե այլ պաշտոնյաների կողմից, ովքեր ներգրաված են այս կամ այն չափով գործընթացի մեջ, թե ինչու չի դրամադրվում, կարծում եմ վարչապետը արդեն բավարար կերպով իր դիրքորոշումը ներկայացրել է երեկ։ Պաշտոնյանի վերջում Պաշտոնյանն է խոսում այդ պայմանագրից, եւ երբ Նիկոլ Փաշինյանն ասում էր, եթե կամ իկետ, ինչու Բաքուն չի խոսում խաղաղության պայմանագրից, երբ մենք անգամ կանոնակարգն ենք սահմանազատման մասով հաստատում, եւ երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ եթե նույնիսկ մեկ կետ համաձայնեցված չէ, հիմա էլ ասում է, եկեք ստորագրենք այնքանով, որ համաձայնեցվածա, ինչպես է դա ստացվում, ինչու այնտեղից լռում են, մեր մոտ շահագրգռված են ավելի։ Եթե խնդրեմ վարչապետին կոնկրետ պետ կցիտեք, որովհետև ինձ համար անհասկանալի էր, թե դուք իր որ ելույթից եք մեջ բերում ան։ Ասում են, որ եթե խաղաղության պայմանագրում որևէ կետ համաձայնեցված չէ, չի կարող ստորագրվել։ Վերջին ասուլիսում ասած, ստորագրենք այն կետերով, որը որ այս պահին, որի շուրջ այս պահին համաձայնություն կա։ 80%-ով Ադրբեջանի հետ կարողացել են այն կետերը, որոնք արդեն իսկ համաձայնեցված են, մենք կարծում ենք, որ դա առնվազն բավարար է երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ մնացյալ հարցերի վերաբերյալ քննարկումներ շարունակելու համար։ Կոնկրետ Ադրբեջանի համար խնդիրը ո՞րն է, պարոն Կոստանյան, որ չեն համաձայնվում, ի վերջո ստրագել կբացեք այդ չակերտները։ Սահմանադրությունն է, որ անընդհատ իրենք այդ կոմից ցիտում են, մեր կոմից էլ նշվում է, որ դա մեր ներքին խնդիրն է եւ սահմանադրությունը միայն հանրակրվե օգնարար է։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ սահմանադրական փոփոխությունները ոչ միայն մեր ներքին գործընթացներն են, այլ այն մտահոգությունները, որոնց մասին պաշտոնական Բաքուն բարձրաձայնում է, ըստ էության այդ մտահոգություններին արդեն իսկ պատասխան հնչել է եւ ելմիտացիայի գործընթացի կանոնակարգի հաստատման փուլում սահմանադրական դատանը տվել են նաև մեկնաբանություններ, որոնք ցույց են տալիս, որ Բաքվի կողմից բարձրաձայնվող մտահոգությունները որևէ աղերս չունեն իրականության։ Իսկ Տիգրան Աշենի մասով վերջին շրջանում Բաքուն ինչ դիրքորոշում է հայտնել, որտեղ հիմա էլ խոսակցությունները կրկին ակտիվացել են Տիգրան Աշենի մասով, թե Հայաստանի Հանրապետության ներքին քաղաքական կյանքում, եթե ում կողմից են ակտիվացել քաղաքական դաշտի, պարոն Կոստանյան, դուք չեք հետևում քաղաքական, մասնավորապես նշեք հոս, թեկուզ եւ ընդդիմադիր դաշտում գործող քաղաքական գործիչների նման խոսակցությունները սպասարկում են արտաքին տարբեր ուժերի օրակարգեր դեստաբիլիզացնելու Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն այն մտահոգությունները, որոնք հայտնում են դիմությունը, դուք կարծում եք իրական չի, որովհետև մարդիկ ըստ էության աչքի առաջ ունեն, հա, այդ մտահոգությունները, սկսած Արցախից, վերջացած Գիրանցում տեղի ունեցած իրենց գնահատված միակողմանի զիջումներից, այսինքն մարդիկ ասում են, որ այս իշխանությունը հանձնում է տարածքներ։ Հիմա դուք ինչ եք զարմացել։ Ձեր հստակ հարցը կձևակերպեք։ Այսինքն այդ մտահոգությունները, որոնք առկա են, որ մտավախություն, որ օրինակ Հայաստանի տարածքից նորից կլինեն տարածքներ, որոնք կհանձնվեն Շնավուն, օրինակ Տիգրանաշենը։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից որևէ քառակուսի մետր չի հանձնվել որևէ մեկի, իսկ ինչ վերաբերում է սահմանազատման գործընթացին, այդ գործընթացը իր բնականոն ուղիով ընթանալու է։ Հարցոցային անդրադառնալի կողմից բավերացնել ինչպես դիմում են մոտ դա իրականացի, որտեղ կարծես թե մեր մոտ փուլերն անցնում են, իսկ այնտեղ չենք հասկանում ինչ ընթացակարգ է գործելու, ինչպես է արվելու եւ արվում է արդյունքը։ Գիտեք, որ այդ փաստաթղթը ստեղծեն հանդիսանում է միջազգային պայմանագիր եւ միջազգային պայմանագրերի վավերացման ընթացակարգի ներպետական ընթացակարգերը Հայաստան եւ Ադրբեջան տարբերվում են, եթե եթե ես ճիշտ եմ դիրապետում իրենց օրենք համապատասխան օրենսդրության, ապա իրենց պարագայում
պարլամենտ կողմից հաստատում չի, պարլամենտի կողմից հաստատման անհրաժեշտություն չկա, եւ կարծում եմ գործընթացներն էլ պետական ընդհանուր առմամբ զուգահեռաբար գնում են, որտեղ մեծ խնդիր չեմ տեսնում։ Բայց ինչու է միայն Հայաստանը շահագրգ գրված քաղաքություն հաստատել։ Փիլիսոփական է հարցը։ Բացարձակ։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության սահմանների անկախտելության, ինչպես նաև ժողովրդավարության համար Հարավային Կովկասում կայունությունը եւ քաղաքացիությունը շատ կարեւոր դեր ունեն, եւ ըստ այդ մենք կարծում ենք մեր քաղաքականությունները։ Դա Բաքվի համար կարեւոր չի դա։ Ես ենթադրում եմ, այդ հարցին Բաքուն պիտի պատասխանի։ Ես կարծում եմ այս հարցին երեք վարչապետը նույնպես անդրադարձավ, այո, էսկալացիաների վտանգը մշտապես շարունակում է լինել, առնվազն քանի դեռ երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման պայմանագիր կամ այլ կերպած խաղաղության պայմանագիր չի կնքվել։ Պայմանագիրը երաշխիք տալիս է, որ պատերազմ չի լինի։ Մենք կարծում ենք, որ դա հավելյալ երբով մեծացնելու է կայունության հնարավորությունները Հարավային Կովկասում։ Բայց Հայաստանյան վրաստանյան տարածքից Ադրբեջանը քանի քառակուսի կիլոմետր է զավթել։ Երեք արդեն իսկ նշվեց 200-ից մի քիչ ավելի։ Վերջերս Ներզյանը Սիերա Լեոնի արտգործնախարին ներկայացել է, թե ինչ ճանկեր են գործադրել խաղաղության պայմանագրի կողման ուղղությամբ։ Դուք կարծում եք իրեն դա հետաքրքիր է։ Ես ստիպված եմ նորից նշել են, ինչ որ մի անգամ նշել են, որ նման հարցեր բարձրացնել ճարճ, կարծում եմ համապատասխան տնային աշխատանք է կատարել։ Սիերա Լեոնեն այս պահին հանդիսանում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում մենք ունեցել ենք գործընթացներ նախորդ տարիների ընթացքում, եւ կախված իրադարձությունների զարգացումից գետնի վրա եւ ընդհանուր բանակցային պրոցեսից երբեք տեսականորեն չի կարելի բացառել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կարող է նորից անդրադառնալ Հարավային Կովկասի խնդիրներին։ Բայց ո՞նց է մտակում, որ ռազմագերիների վերադարձի հարցը չընդառնվի։ Հումանիտար տար բոլոր խնդիրները, այդ թվում նաև ռազմագերիների վերադարձի հարցը արտաքին գործերի նախարարության ուշադրության կենտրոնում է եւ մշտապես բարձրաձայնվում է մեր բոլոր հանդիպումների ժամանակ եւ ոչ միայն հանդիպումների ժամանակ։ Ո՞վ է պատասխանատու, կոնկրետ հաստատուկ, որտեղ ներառված է գերիների հարցը։ Դա բանակցային փաստաթուղթ։ Բանակցային փաստաթուղթ ինչ նկատի ունի։ Նկատում եմ, որ օրինակ Ադրբեջանի հետ ինչ որ փաստաթուղթի շուրջ բանակցում է, կամ ինչ որ մի հարցակում հանդիպումներ է լինելու եւ ներառված է հանդիպումաշրջանակում գերիների հարցը։ Դա բանակցային գործընթացի ընդհանուր տրամաբանության մեջ է, բայց փաստաթուղթ կոնկրետ մատնանշել չի կարող։ Կարող է այդ հանդիպումների ժամանակ բանկոստանի տարբեր քննարկումների ժամանակ բնականաբար մշտապես խոսվում է։ Վրաստանի վարչապետներ անդրադարձել իրենց ներքաղաքական կյանքում տեղի ունեցող իրադարձություններին եւ նշել էր, որ դա ուղիղ ազդեցություն կարող է ունենալ Հայաստանի վրա, որովհետեւ նույն ճանապարհով են գրեթե գնում եւ եթե այնտեղ ամեն ինչ հարց չընթանա, ապա Հայաստանի համար եւս վատ է լինելու ձեր մեկնաբանությունը այս ամենի հետ կապ։ Ավելի հստակ խնդրում եմ, նկատի ունենալով, որ իրենք Եվրամիության ճանապարհն են բռնել եւ այնտեղ ներքին կյանքում խրճիթներ կա, հստակ դիտել, որ ես ասեցի ինչ նկատի ուներ, որ եթե նկատի ունելը դա հստակ ձևակերպում չէ։ Ասացի ինչ էր ասել, որ եթե Վրաստանում հարթ չգնա եւ օրինակ արևմտյան ուժերը չկարողանան հասնել հաղթանակի, հաղթ ինչ է նշանակում հա։ Այսինքն հաղթել ընտրություններում օկտեմբերի վերջին նախատեսում են ընտրություններ չէ՞ Վրաստանում։ Այո։ Եթե դերակ չեք ասում պարոն Կոստանյան։ Եվ դրանով պայմանավորած ասում եմ, եթե արևմտյան ուժերը հաղթանակ չտանեն, ապա Հայաստանի վրա դա եւս մեծ ազդեցություն է ունենալու վատ իմաստով։ Վատ իմաստով ի նկատի ունեք ում Հայաստանի եւ ում միջև հարաբերությունը։ Իրենք են ասում, չի իմանալ, Հայաստանի վրա եւս դա ազդեցություն ունենա։ Մենք Վրաստանի հետ ճանապարհով ենք ընթանում դեպի Եվրամիություն։ Մենք Վրաստանի հետ դեռևս այս տարվա հունվարին ընկել ենք ռազմավարական գործընկերություն ենք հրճակել եւ բնականաբար տարածաշրջանում Հայաստան եւ Վրաստանի հարաբերությունները շատ կարեւոր են մեզ համար եւ բնականաբար Վրաստան բարեկամական եւ եղբայրական Վրաստանում կայունությունը շատ կարեւոր է մեզ համար եւ մեզ համար
կարևոր է նաև Վրաստանը որպես Եվրամիության անդամության թեկնած ու երկիր, և կարծում ենք, որ մենք համատեղ պիտի կոորդինացնենք մեր գործողությունները, տարբեր ուղղություններ։ Ամեն տարվա վերջ հայտարարվում է, որ այս տարի հնարավոր է խաղաղության պայմանագիր ստորագրվի, ու դա այդպես էլ չի ստորագրվի, ու նաև կարծես դա հաղթաթուղթ է, այ իշխանությունը օգտագործում հասարակությանը փողոց դուրս չգալու համար։ Սա այդպես է, թե այդպես չէ, այսինքն ինչու չի ստորագրվում ի վերջո այդ հաստատությունը, ամեն անգամ տարբեր ժամկետներ է ասում։ Այդ մասին կառավարությունը հայտարարում է թե տարվա սկզբում, թե տարվա ընթացքում և թե տարվա վերջում, որտեղ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մշտապես պատրաստ է և անկեղծորեն ցանկանում է, որպեսզի հարևանների հետ հարաբերությունները կարգավորեն։ Ցավոք սրտի, դա միայն Հայաստանի Հանրապետությունից կախված չէ, բայց դա չի նշանակում, որ որևէ կետում մենք պիտի ընդհատենք կամ կասեցնենք բանակցությունները, և մենք շարունակում ենք դրականորեն ներգրաված մնալ այս գործընթացում։ Նիկոլ Փաշինյան ասել է, Ադրբեջանը նոր թեմաներ է բերում դաշտ և հակված չի խաղաղության պայմանագիրը կնքելու։ Ինչ թեմաների մասին է խոսքը, կան արդյոք Հայաստանի Հանրապետության իշխանության արդյոք կարմիր գծեր, օրինակ սահմանադրության փոփոխությունը Ադրբեջանի պահանջն է, թե ոչ։ Ես այդ հարցին արդեն արդարացի։ Կամ փախստական, այսպես կոչված ադրբեջանցի փախստականների վերադարձը ներառված է այսպես կոչված խաղաղության պայմանագրում, թե ոչ։ Ոչ։ Ինչ թեմաներ է առաջ բերում Ադրբեջանը։ Բոլորը կարծում եմ ինքներդ տեսնում եք այն հայտարարությունները, որոնք հնչում են Ադրբեջանի կողմից, և տարբեր հարթակներից են հնչում։ Մենք ըստ անհրաժեշտության դրանց պատասխանում ենք թե հանրային կերպով, թե այլ ձևաչափերով։ Կոնկրետ կասեք, արդյոք դրա կարմիր գծեր են Հայաստանի Հանրապետության իշխանությունների։ Ես կարծում եմ, ես և մենք մեր հանրային եթերը չպիտի օգտագործենք Ադրբեջանի այս կամին մտածածին թեզերը առաջ տանելու համար։ Մասնավորապես 300 000 ադրբեջանցիների վերադարձի մասին կետ պայմանագրում կա, թե ոչ։ Ոչ։ Իսկ արցախցիների հնարավոր վերադարձի իրավունքի հարց քննարկվում է միջազգային առույցներով, միջազգային կորցիչների հետ հանդիպման ժամանակ։ Նորից հարցում։ Արցախցիների վերադարձի իրավունքի հարցը քննարկվում է հանդիպումների ժամանակ։ Կարծում եմ վարչապետ այդ հարցին բավական մանրամասն 3 արդեն արդարացրել։ 29-ին մասնակցության հարցը ունենք այս պահին որոշվել է։ Կախված են գործընթացներից, որոնք ինչպես կընթանան, համեցի պատասխանում եք դուք որպես փոխարգործնախարար չեք պատասխանում։ Դա քննարկվում է բնականաբար գործընթացի ընթացքում։ Այս պահին ըստեյության մենք չունենք ավարտական ստորագրված խաղաղության համաձայնագիր կամ պայմանագիր։ Տեսականորեն երբեք ոչինչ չի պատասխանում։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյան ինչ որ հարցի պատասխանում է, դուք այլևս չեք պատասխանում որևէ հարցի։ Ես հավելյալ մեկնաբանելու կարիք չեմ տեսնում, որովհետև կարծում եմ, որ բավարար չափով մեկնաբանվել է։ Պարոն Պոստանյան, եւ Հայաստանի Հանրապետության ինչ կողմի հատված, օրինակ Տավուշի մասի գրացի հատվածը համարվում է սահմանազատված հատված, եւ երբ գործընթացը սկսվի այն հատվածը սահմանազատված Այս պայդրությամբ առաջարկում եմ կենտրոնանալ նրա վրա, որ աշխատակարգը, կանոնակարգը կհաստատվի, երբ ներպետական գործընթացները տեղի կունենան, և դրանից հետո հետագա ընթացքը սահմանազատման գործընթացի կքննարկվի նաև հանձնաժողովների կողմից, իսկ ներողություն եմ խնդրում, իսկ հանձնաժողովների, երկու հանձնաժողովների միջև ստորագրված սա կանոնակարգներ, աշխատակարգի համաձայն ես ցավալիորեն իրավասություն չունեմ մեկնաբանելու ավելին, քան հայտարարվում է մամուլի հաղորդագրությունների միջոցով։ Նախնական։ Առաջարկում եմ ընթերցել այն մամուլի հաղորդագրությունները, որոնք տարածվել են ապրիլ 19-ի։ Կարծում եմ դրան հավելելու և հավելյալ մեկնաբանելու ոչինչ չունեմ այս պահին։